Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վաշինգտոնում է նա նոր տեսանյութ է հրապարակել եւ գրել «Եկանք Վաշինգտոն»։ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգներում մասնակցելու է Խաղաղության խորհրդի անդրանիկ նիստին։ Հանրապետության նախագահը Հունաստանի պաշտոնակցի հետ այցելել է բյուզանդական եւ քրիստոնեական մշակույթի թանգարան։ Նախագահները մասնակցել են թանգարանում բացված հայ լուսանկարիչ, դիզայներ Տաթև Մնացականյանի աղոթք խաղաղության խորագրով ցուցահանդեսին։ Այն նվիրված է խաղաղության մշակույթի հանրահռչակման ու տարածմանը, նշանավոր գործիչների լուսանկարների եւ Գրիգոր Նարեկացու աղոթքների միաձուլման միջոցով։ Ցուցահանդեսի բացման արարողությանը Վահագն Խաչատուրյանը ողջույնի խոսք է հղել, նշելով, որ իրադարձությունը ոչ միայն մշակութային կարևոր նախաձեռնություն է, այլև խորապես խորհրդանշական հանդիպում հոգևոր ժառանգության, խաղաղության ձգտման շուրջ։ Հայ եւ հույն ժողովուրդներին միավորում է ոչ միայն պատմական ճակատագրի ընդհանրությունը, այլև քրիստոնեական հավատքի, մարդասիրության եւ մշակույթի այն հարուստ շերտը, որն այսօր էլ շարունակում է ձևավորել մեր ինքնությունը։ Աթենքում Գրիգոր Նարեկացիի ժառանգության ներկայացումն այս բարեկամության հերթական վկայությունն է, կամուրջ անցյալի եւ ներկայի, Հայաստանի եւ Հունաստանի միջև, ասել է նախագահը։ Մեր ժողովուրդների միավորում է ոչ միայն պատմական ճակատագրի ընդհանրությունը, այլև քրիստոնեական հավատքի, մարդասիրության եւ մշակույթի այն հարուստ շերտը, որն էլ այսօր շարունակում է ձևավորել մեր ինքնությունը։ Աթենքում Գրիգոր Նարեկացիի ժառանգության ներկայացումն այս բարեկամության հերթական վկայությունն է, կամուրջ անցյալի եւ ներկայի, Հայաստանի եւ Հունաստանի միջև։ Մշակույթը եւ արվեստն այս գործընթացում ունեն առանձնահատուկ դեր։ Դրանք կարող են անել այն, ինչ երբեմն չի հաջողվում քաղաքականությանը, ստեղծել երկխոսություն եւ վերականգնել վստահություն։ Այս ցուցահանդեսը հրավիրում է մեզ խորհելու ոչ միայն անցյալի մասին, այլ ներկայում մեր ունեցած պարտավորությունների եւ ապագա անելիքների շուրջ։ Սիրելի բարեկամներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս ցուցահանդեսի կազմակերպիչներին, թանգարանի ղեկավարությանը եւ բոլոր նրանց, ովքեր իրենց նվիրումն ու ջանքերն են ներդրել այս կարևոր նախաձեռնության իրականացման համար։ Իհարկե առանձնահատուկ շնորհակալության նկարների հեղինակին Տաթևին։ Իրականում ձեր աշխատանքը եւս մեկ անգամ ապացուցում է, որ մշակույթը կենթանի կամուրջ է ժողովուրդների միջև։ Թող Գրիգոր Նարեկացիի աղոթքը խաղաղության համար հնչի ոչ միայն այս սրահում, այլև մեր բոլորի սրտերում։ Թող այն դառնա հիշեցում, որ խաղաղությունը սկսվում է յուրաքանչյուրիցս, մեր մտածողությունից, մեր խոսքից եւ մեր գործերից։ Դժվար թե որևէ այլ ընկերություն կարողանա Հայաստանում լիարժեք փոխարինել ռուսական երկաթուղային փոխադրողին։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն է հայտարարել։ Հայաստանի իշխանության ցանկությունը փոխարինելու Ռուսաստանը երկաթուղիների կառավարման գործում չմշակված լուծում է որակել Սերգեյ Շոյգուն։ Նաև ասել, որ ձևավորված համակարգը դրանից հետո կարող է մեկ գիշերում փլվել։ Շոյգուն կարծում է, դժվար թե որևէ այլ ընկերություն կարողանա լիարժեք փոխարինել ռուսական երկաթուղային փոխադրողին, որն ըստ նրա վաղուց արդյունավետ եւ պատասխանատու աշխատում է Հայաստանում։ Այդ ընթացքում ռուսական ներդրումները հայկական երկաթուղիների համակարգում, այդ թվում շարժակազմում, գնահատվում են ավելի քան 30 միլիարդ ռուբլի, նշել է Շոյգուն։ Նա ընդգծել է, որ երկաթուղին նաեւ ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի համար, ապահովելով տրանսպորտային կապ դեպի ծով ելք չունեցող երկրի համար։ Այլ թեմաներ, Աջափնյակում կրակոցների մասնակիցների շրջանակը պարզվել է, ոստիկանությունից հայտնում են, որ օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Մամուլում տեղեկություններ են շրջանառվում, թե կրակոցներն ու սպանությունը եղել են կնոջ պատճառով։ Կենցաղային վեճը կարճ ժամանակում սրվել է եւ վերածվել հրաձգության, որի հետևանքով կա զոհ։ Մինչև այդ էլ դեպքը կապում էին Ֆազ մակամվամբ հայտնի ընտանիքի հետ, սակայն աղբյուրները պնդում են, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Առողջապահության նախարարությունն էլ հայտնել էր, որ 7 քաղաքացի տեղափոխվել է հիվանդանոց, 3-ի առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, 3-ը ծանր, 1 քաղաքացի մահացել է։ Կատարվածին լրագրողների զրույցում արձագանքել է մարդու իրավունքների պաշտպանը։ Նման միջադեպերը չեն կարող նորմալ դիտարկվել որևէ մարդու կողմից կամ որևէ հասարակությունում։ Ցավոք, տարատեսակ իրավիճակներում գործ ենք ունենում նման բացասական երևույթների ու միջադեպերի հետ։ Կարծում եմ, որ տարբեր մարմինների աշխատանքին ես բազմիցս նաև հրապարակային
վերջին եմ անդրադառնում, իհարկե իմ լիազորությունների շրջանակներում անդրադառնալով այն դեպքերին, երբ իրավունքների խախտման հետ ենք գործ ունենում կամ առերևույթ խախտումների տարբեր այդ թվում իրավապահ մարմինների հետ կապված աշխատանքների առումով, բայց կուզենամ մի փոքր ավելի լայն հարցի վերաբերյալ խոսել, մասնավորապես ձեր կողմից հիշատակված տարբեր երևույթներ, այդ թվում երեկվա տեղի ունեցած միջադեպը, մի շարք դեպքերում նաև մարդկանց կրթության եւ մշակույթի հետ կապված խնդրահարույց այսպես իրավիճակի արդյունք է եւ համարում եմ, որ այդ առումով թե կրթության համակարգը պետք է ամբողջապես բարեփոխվի, բայց բնականաբար նաև տարբեր իրավապահ մարմիններ պետք է պատշաճ աշխատանքներ իրականացնեն։ Ես կանխարգելիչ աշխատանքների մասին չեմ կարող խոսել, որովհետեւ գործ եմ ունենում սովորաբար իրավունքների խախտումների հետ կապված դեպքերի առումով, դրանց պարբերաբար եմ անդրադառնում։ 65 տարեկանից բարձր քաղաքացիները հունվարի 1-ից ապահովագրության շրջանակում մեծ ֆինանսական խնայողություններ են իրականացնում։ Կան դեղեր, որոնք ամբողջությամբ են փոխհատուցվում։ Առողջապահության նախարարը լրագրողների հետ զրույցում ասել է, որ դեղորայքից բացի ի վերջո մարդիկ կարողանում են լուծել առողջական հարցեր, որոնք տարիներով չէին լուծել։ Անահիտ Ավանեսյանը նաև տեղեկացրել է, որ քաղաքացիայի իրավական պայմանագրերով աշխատողներն ապահովագրվելու են հաջորդ տարվանից։ 65+ քաղաքացիները, գիտեք, հունվարի 1-ից պետության կողմից ապահովագրվել են եւ առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակներում դեղ օգտագործման մասը եւս ընդգրկված է եւ ցուցակը հրապարակված է դեղերի հասանելի, կան դեղեր, որոնք ամբողջությամբ են փոխհատուցվում, կան դեղեր, որոնց համար կան համավճարներ եւ ըստ էության, այո, մեր 65+ տարիքի անձինք հունվարի 1-ից ապահովագրության շրջանակներում շատ մեծ ֆինանսական խնայողություններ են իրականացնում։ Սա ոչ չի վերաբերում միայն դեղերին, այլ նաև հենց բուժօգնություն ստանալու մասով 65+ քաղաքացիների ընդհանուր համամասնությունը մեր այցերի թվի մեջ, որ դիտարկում ենք, 50%-ից ավել է։ Ես սա էլ ուզում եմ ընդգծել, որ տարիներով կուտակված մեր քաղաքացիների առողջական խնդիրները ի վերջո լուծում են ստանում, ի վերջո մեր սիրելի հայրենակիցները կարողանում են վերականգնել իրենց շարժուղնակությունը, փրկվում է նրանց կյանքը, սա մեր ամենակարևոր ձեռքբերումն է։ Քանի որ ապրիլի 1-ից թոշակներն ու նպաստները վճարվելու են անկանխիկ, նախարար Արսեն Թորոսյանը խնդրում է մինչև մարտի 5-ն ընտրել բանկն ու ստանալ քարտ, որի հաշվին էլ կփոխանցվի գումարը։ Եթե թոշակառուները մինչև մարտի 5-ը քարտեր ձեռք չբերեն, գործընթացն ավտոմատ կարվի, քարտերը տներ կառաքեն։ Մենք դեկտեմբերի սկզբին, որ այս խոսակցությունը նոր սկսվեց անկանխիկի ամբողջության մասնելու եւ եթե չեմ սխալվում, հենց կառավարության նիստին ունենք մոտ 50,000 քաղաքացի, ով ստանում էր կանխիկ եղանակով կենսաթոշակներ նպաստները եւ մենք այսօր առավոտվա դրությամբ ունենք 21539 քաղաքացի, այսինքն այդ 30000 մոտ քաղաքացիներ ինքնուրույն արդեն անցել են անկանխիկի դաշտ եւ օրական մոտ 1000-1500 քաղաքացի դեռ շարունակում են ինքնուրույն անցնել եւ ես դրա համար եմ նաեւ կոչ անում, որ դա մեր քաղաքացիները անեն ինքնուրույն եւ ընտրեն իրենց նախընտրած բանկը։ Սա ինչի եմ հատուկ ասում, որովհետեւ մյուս դեպքում ավտոմատ է լինելու ընտրությունը, այսինքն համակարգի միջոցով, պատահականության սկզբունքով հաշվի առնելով որոշ պարամետրեր, այդ ընտրությունը կատարվելու է համակարգի կողմից, որպեսզի որևէ մեկը ապրիլի 1-ի դրությամբ զրկված չլինի իր կենսաթոշակը կամ նպաստը ստանալու իրավունքից։ Դրանից հետո ընտրությունը ավտոմատ կատարելուց հետո մարտի 5-ից մինչև ապրիլի 1-ը մենք ապահովելու ենք քարտերի առաքումը սուրհանդակային ծառայության միջոցով, տարբեր տեսակի ծառայություններ կարող են լինել կամ բանկեր, որ իրենք են պատրաստական դա անել, կամ բանկեր, որ մեր միջոցով դա կարվի, հիմա նաև այդ բանակցությունները շարունակվում են եւ մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել վճարողին, այսինքն եթե բանկը ավտոմատ ընտրվել է, ապա մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել, որպեսզի սահուն անցումը կատարենք։ Ապրիլի 1-ից հետո ընդհանուր կարգով հնարավոր է արդեն քաղաքացին կարող է ինքնուրույն որոշել։ Եվ այդ առաքումից հետո արդեն հաջորդ կենսաթոշակը, որը վճարվելու է ապրիլի 1-ին, կենսաթոշակ եւ նպաստ կստանան քաղաքացիները իրենց քարտով։ Իհարկե գործընթացում մենք շատ խոչընդոտների ենք հանդիպում, ընդհանուր մինչև օրինակ քաղաքացիներ ունենք, որոնք չունեն վավեր անձնագիր, որը խոչընդոտում է նրանց բանկում հաշիվ բացել եւ մենք մեր գործընկերների հետ աշխատում ենք, որ այդ հարցը լուծենք, ընդհանուր այցելում ենք մեր քաղաքացիների տուն, ինքներս ենք անում այդ
այդ գործընթացը նույնիսկ նկարում ենք, նկարը տպում ենք, իրենց փոխարեն դիմում ենք, լրացնում, որ հնարավորինս սահուն տեղի ունենա։ Եվ այլ, ասենք, քաղաքացիներ կան էլեկտրոնային փոստի հասցե չունեն, քաղաքացիներ կան նույնիսկ հեռախոս չունեն անձնական, որովհետև, ասենք, օրինակ, շատ մեծ տարիքի են եւ հաշմանդամություն ունեն իրենց ընտանիքի անդամներն էլ իրենց հոգում կարիքները, եւ այդպիսի նույնիսկ ինդիվիդուալ կերպով փորձում ենք այդպես անել, որ ապրիլի 1-ի դրությամբ որևէ մեկը զրկված չլինի իր կենսաթոշակը ստանալու իրավունքից։ Մի բան եմ ուզում միանգամից տեղեկացնել, թեև կառավարության որոշումով դա դեռ ընդունված չի, մենք կամ մյուս կամ մոտակա նիստերին կբերենք եւս մեկ որոշում, որով կսահմանենք այդ քաղաքացիների ցանկը, ում առաքելու ենք այդ քարտերը, դրանք լինելու են նախնական, բայց իհարկե կքննարկենք ձեր բոլորի հետ, ձեր կարծիքն կլսենք, պարզապես ուզում եմ արդեն հնչեցնել մեր պատկերացումները, դրանք բոլոր խորը սահմանափակում ունեցող քաղաքացիներն են կամ առաջի կարգ ունեցողները, 85-ից բարձր մեր քաղաքացիներն են, 85 տարեկանից բարձր եւ 75-ից 85 տարեկան ծանր սահմանափակում ունեցող կամ երկրորդ կարգ ունեցող քաղաքացիներն են։ Մեր պատկերացմամբ պետք է այդ շրջանակը ամբողջությամբ ներառի այն քաղաքացիներն, որոնք օբյեկտիվորեն չեն կարող ինքնուրույն գնալ բանկ եւ այդ հաշիվները բացել, բայց որոշումը ընդունելուց հետո իհարկե նորից դրա մասին կհայտարարենք։ Երրորդ եւ հաջորդ երեխաների համար սահմանվել է 50,000 դրամ ամսական նպաստ։ Կառավարությունը չզեկուցվող նախագծերի թվում ընդունել է երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի նպաստի չափը սահմանելու, երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի նպաստ նշանակելու եւ վճարելու կարգը հաստատելու մասին որոշումը։ Նիստը վարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նպաստը նախատեսված է 2026 թվականի հունվարի 1-ից կամ դրանից հետո ծնված երեխաների համար եւ նշանակվելու եւ վճարվելու է աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության միջոցով։ Որոշմամբ սահմանվում է նաև նպաստի նշանակման եւ վճարման կարգը, անհրաժեշտ փաստաթղթերը, ինչպես նաև պետական մարմինների տեղեկատվական համակարգերի միջև տվյալների փոխանակման եւ գործընթացի իրականացման մեխանիզմները։ Այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է եւ արդեն 15 տարի է Հայաստանում նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Նախարար Ժաննա Անդրեասյանը կառավարության նիստի մասնակիցներին փոխանցել է գրքեր, որոնք տարբեր տարիներին հրատարակվել են պետության աջակցությամբ։ Նախարարը նաեւ ընդգծել է, որ ընթերցանության խրախուսումը կառավարության քաղաքականության շատ կարևոր եւ առաջնահերթ ուղղություններից է։ Մեր նախարարությունը կառավարության նիստի բոլոր մասնակիցներին փոխանցել է գրքեր, որոնք տարբեր տարիներին հրատարակվել են պետության աջակցությամբ։ Իհարկե այդ գրքերի մեջ մեծ բաժին ունեն հենց Հովհաննես Թումանյանի գործերը, բայց մենք սիրով մեր գործընկերներին ենք փոխանցել նաև ժամանակակից հայ գրողների եւ նաև թարգմանական գրականության նմուշներ։ Հուսով եմ, որ կարդալու ժամանակ կունենանք եւ նաև գուցե միմյանց փոխանցենք մեր կարդացած գրքերը, որովհետեւ սա իսկապես մեր աշխատանքի եւ զարգացման կարևոր բաղադրիչ է եւ կուզեմ նաև առիթից օգտվելով նշել, որ իրականում ընթերցանության խրախուսումը կառավարության քաղաքականության շատ կարևոր եւ առաջնահերթ ուղղություն է։ Մենք արդեն երկրորդ տարին կազմակերպում ենք ընթերցանության օլիմպիադա 5-րդ եւ 6-րդ դասարանների համար։ Ունենք ընթերցանության խրախուսման ծրագրեր տարրական դպրոցից սկսած, որտեղ իրականում տեքստը կարդալու, վերլուծելու եւ հասկանալու հմտությունները բազային են ցանկացած ոլորտի գիտելիքը ընկալելու, յուրացնելու եւ ցանկացած մասնագիտության մեջ առաջխաղացում ունենալու ուղղությամբ եւ հենց այս պատճառով է, որ ընթերցանությունը ըստ էության մեր աշխատանքների առանցքում է ընկած եւ մեծ ուրախությամբ պետք է նշեմ նաեւ, որ կառավարության առանձին քաղաքականությունը զարգացնել գրահրատարակչությունը եւ գրական շուկան, որի հարթակներից մեկն էլ գրքի Երևանյան միջազգային փառատոնն է, նույնպես հաջողությամբ զարգանում է։ Անցյալ տարի գրքի փառատոնը առաջին անգամ կազմակերպվեց նաև մարզերում, Կապանում եւ Գյումրիում եւ այնպիսի ցուցանիշ, որ մենք օրինակ նախորդ տարի գրքի փառատոնին 18000 գրքի վաճառք ենք ունեցել, որը 33%-ով ավելի է, քան դրա նախորդ տարի, 40000 մասնակից, որը 23-ի համեմատ ավելի քան կրկնապատկվել է, ցույց է տալիս, որ ընթերցանության ու գրքի նկատմամբ հետաքրքրությունը մեր երկրում հանրության շրջանում մեծանում է եւ մեր քաղաքականությունը այդ ուղղությամբ պետք է շարունակվի եւ դառնա նաեւ ավելի թիրախային։ Բոլորիս եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ մաղթում եմ հաճելի ընթերցանություն։ Շնորհակալություն։
Շատ շնորհակալություն Տիկին Անդրեասյան, խնդրեմ հարգելի գործընկերներ, ինչ կարծիքներ ունեք։ Վստահ եմ, որ պիտի առնվազն շնորհակալություն հայտնենք Տիկին Անդրեասյանին եւ հիշեցման եւ նվերի համար։ Էկոնոմիկայի նախարարը Facebook-ի էջում հայտնել է, որ Կենտրոնական բանկի, Բանկերի միության եւ Yandex ընկերության հետ նախաձեռնել է քննարկում հարկեր վճարող ու թափանցիկ աշխատող տաքսիստների վարկավորման մասով։ Այլ տաքսի պլատֆորմները եւս կարող են միանալ քննարկմանը։ Եթե կան տաքսու վարորդներ, որոնք չունեն դասակարգված վարկեր, վճարում են հարկեր իրենց գործունեությունից եւ չեն կարողացել վարկավորվել իրենց թափանցիկ եկամուտներին համապատասխան, խնդրում եմ դիմել ձեզ սպասարկող ընկերությանը, օրինակ Yandex-ին։ Այնուհետև վերջիններս մեզ կփոխանցեն տվյալներ դեպք առ դեպք բանկերի հետ քննարկելու համար, գրել է Պապոյանը։ Բագրատ arczepiskopos Գալստանյանը եւս 2 ամիս կմնա կալանքի տակ։ Այսօր կայացած նիստում դատավոր Կարեն Ֆարխոյանը երկարաձգել է կալանքը։ Դատախազը միջնորդություններ ներկայացրել Բագրատ arczepiskopos Գալստանյանի կալանքի ժամկետը երկարաձգելու վերաբերյալ։ Իրավապահները զննություն են իրականացրել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի տանը։ Այս մասին հայտնել է նրա փաստաբան Էմին Խաչատրյանը, նշելով, որ տվյալ քրեական գործը որևէ առնչություն չունի Գագիկ Ծառուկյանի հետ։ Գործը հարուցվել է դեռևս 2020-ին Առինջ համայնքի նախկին պաշտոնակատար անձանց վերաբերյալ եւ արդեն շուրջ 6 տարի քննվում է, անհրաժեշտություն է առաջացել փորձագետների միջոցով զննել որոշ հողատարածքներ, որոնց մի մասը համընկնում է Գագիկ Ծառուկյանին պատկանող տարածքների հետ։ Վրաերթի է ենթարկվել Կոմիտասի Պողոտա Փափազյան խաչմերուկում ծառայություն իրականացնող պարեկը։ Ներքին գործերի նախարարությունից հայտնել են, որ նա տեղափոխվել է բուժկենտրոն, կյանքին վտանգ չի սպառնում։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհում կատարվող իրադարձություններին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Մեծ Բրիտանիային կոչ է արել չհրաժարվել Չագոս արշիպելագի Դիեգո Գարսիա կղզուց։ Նրա խոսքով Դիեգո Գարսիայում գտնվող ամերիկա-բրիտանական ռազմակայանը կարող է անհրաժեշտ լինել Իրանի դեմ հարվածների համար։ Այս մասին Թրամփը գրել է իր սոցիալական հարթակում։ Դոնալդ Թրամփը հավելել է, որ Մավրիկիոսի պահանջները կղզու նկատմամբ իր կարծիքով հորինված են։ 2025 թվականի մայիսին Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը համաձայնագիր է ստորագրել Չագոս արշիպելագի, այդ թվում Դիեգո Գարսիայի նկատմամբ ինքնիշխանությունը Մավրիկիոսին փոխանցելու վերաբերյալ։ Սակայն Դիեգո Գարսիայի ռազմաբազան առնվազն 99 տարի կմնա Վաշինգտոնի եւ Լոնդոնի իրավասության ներքո։ Ըստ համաձայնագրի պայմանների Մեծ Բրիտանիան տարեկան միջին հաշվով 101 միլիոն ֆունտ ստերլինգ կվճարի Դիեգո Գարսիայի ռազմաբազայի օգտագործման համար։ ԱՄՆ նախագահը նախկինում եւս քննադատել էր Բրիտանիայի որոշումը։ Իրանի արտաքին գործերի նախարարը հեռախոսազրույց է ունեցել ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսիի հետ, քննարկել Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև անուղղակի բանակցությունների հետ կապված վերջին զարգացումները։ Աբբաս Արաղչին պարզաբանել է Իսլամական Հանրապետության դիրքորոշումը միջուկային հարցի շուրջ, ընդգծել, որ Թեհրանը կենտրոնացած է բանակցությունների առաջմղման համար նախնական շրջանակների մշակման վրա։ Գրոսին դրական է գնահատել Ժնևում կայացած հանդիպման արդյունքները եւ հայտնել է համագործակցության պատրաստակամություն։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը դիմել է Իրանում գտնվող իր երկրի քաղաքացիներին կոչ անելով անհապաղ լքել այդ պետության տարածքը եւ հրաժարվել դեպի այդ երկիր ցանկացած ուղևորությունից։ Համապատասխան հայտարարությունը նա արել է Մերձավոր Արևելքում լարվածության կտրուկ աճի ֆոնին։ Նա ընդգծել է, որ առաջիկա ժամերի կամ օրերի ընթացքում տարհանում իրականացնելու հնարավորությունը կարող է դադարել գոյություն ունենալ։ Լեհաստանի կառավարության ղեկավարը հորդորել է լրջորեն վերաբերվել նախազգուշացմանը, նշելով, որ ռազմական գործողությունների սկսվելու դեպքում լեհական իշխանությունները չեն կարողանա քաղաքացիների համար անվտանգ ելք ապահովել երկրից։ ԱՄՆ Իրան լարվածության եւ միջուկային գործարքի շուրջ բանակցությունների ֆոնին Ռուսաստանի եւ Իսլամական Հանրապետության ռազմածովային ուժերը համատեղ զորավարժություններ են անցկացնում Օմանի ծոցում եւ Հնդկական օվկիանոսի հյուսիսում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով երկու երկրի անձնակազմերը համակարգում են գործողությունները քաղաքացիական նավագնացության անվտանգությունն ապահովելու համար։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահի օգնական Նիկոլայ Պատրուշևը հայտնել էր փետրվարի վերջին Հորմուզի նեղուցում ռուսական, իրանական եւ չինական նավերի մասնակցությամբ համատեղ զորավարժությունների մասին։
2025 թվականին Ռուսաստանից վտարվել է ավելի քան 70,000 օտարերկրացի, ովքեր խախտել են օրենսդրությունը։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլոկոլցևը։ Նա հավելել է, որ անցյալ տարի օրենսդրությունը խախտելու համար վտարվել է 72,000 օտարերկրացի։ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարը Պետդումայի անվտանգության և կոռուպցիայի հակազդման հանձնաժողովի փետրվարի 19-ի նիստի ընթացքում նաև հայտնել է, որ եթե լիներ անհրաժեշտ ֆինանսավորումը, կարող էին արտաքսել ավելի շատ օտարերկրացիների։ Պերուի խորհրդարանի նոր նախագահ Խոսե Մարիա Բալկասարը երդում է տվել որպես երկրի ժամանակավոր նախագահ։ Հուլիսին նախագահի պաշտոնը կզբաղեցնի այն քաղաքական գործիչը, որը կընտրվի ապրիլի 12-ին նշանակված ընտրությունների արդյունքներով։ Բալկասարը փոխարինել է Խոսե Խերիին, որին պերուացի օրենսդիրները փետրվարի 17-ին անվստահության քվե են հայտնել նրա նկատմամբ կոռուպցիայի և ազդեցության չարաշահման շուրջ հետաքննության պատճառով։ Խերին պաշտոնը զբաղեցնում էր 2025 թվականի հոկտեմբերի 10-ից հանցավորության աճի ֆոնին նախագահ Դինա Բոլուարտեի պաշտոնանկությունից հետո։ Բոլուարտեի հեռանալը դարձել է երկարատև քաղաքական ճգնաժամի հերթական դրվագը։ 2016 թվականից ի վեր երկրում փոխվել է 7 նախագահ։ Հարավային Կորեայի դատարանը նախկին նախագահ Յոն Սուկ Յոլին դատապարտել է ՑՄԱ ազատազրկման երկրում 2024 թվականին ռազմական դրություն հայտարարելու համար։ Ավելի վաղ նա մեղավոր է ճանաչվել 2024 թվականի դեկտեմբերին երկրում արտակարգ ռազմական դրություն հայտարարելու հետ կապված խռովությունը ղեկավարելու համար։ Յոն Սուկ Յոլը մեղադրվել է նախկին պաշտպանության նախարարի և այլ անձանց հետ դավադրության մեջ, պատերազմի կամ երկրում համարժեք արտակարգ դրության բացակայության դեպքում անօրինական կերպով ռազմական դրություն հայտարարելու և սահմանադրությունը խաթարելու նպատակով անկարգություններ հրահրելու համար։ 2024 թվականի դեկտեմբերի 3-ին Յուն Սոկ Յոլը երկրում արտակարգ դրություն էր հայտարարել մոբիլիզացնելով զորքերը և ոստիկանությունը։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։ Շարունակենք, արգրավել է 1 կիլոգրամ 150 գրամ մարիխուանա, ոստիկանության հերթական խոշոր բացահայտումը։ Քրեական ոստիկանության դիմնամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Աբովյան քաղաքի մի բնակիչ իրացման նպատակով ձեռք է բերելու Մաքսանենք ճանապարհով Հայաստան ներկրված խոշոր չափերի թմրանյութ։ Տեղեկությունն իրացվեց փետրվարի 11-ին։ Համագործակցելով Կոտայքի մարզի պարեկների հետ, քրեական ոստիկանները Երևան աշտարակ ավտոճանապարհին սերբակալեցին 29-ամյա Աբովյանցուն եւ Opel Magnish մեքենայով հանդերձ տեղափոխեցին համայնքային ոստիկանության Դավթաշենի բաժին։ Տղամարդը հայտնեց, որ իր վերցրած թմնամիջոցի փաթեթը մեքենայի մեջ է։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում Opel-ի խոզարկությամբ հայտնաբերվեց 1 կիլոգրամ 150 գրամ մարիխուանա։ Տղամարդը կալանավորվել է, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Եվ վաղը տեղումներ չեն սպասվում, օդի ջերմաստիճանն էլ աստիճանաբար կնվազի 4-ից 5 նիշով։ Այսքանը դուք դիտում էիք Update լրատվականը, հաջողություն։